Արտասահմանցիների մասին պատմությունների հետքերն այս անգամ ինձ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոն տարան։ Պարզվում է բալետային կազմում արդեն 6 ամիս ճապոնուհի Կանա Սեմբան է աշխատում։ Նա ոչ թե հրավիրյալ արտիստների, այլ մեր օպերային թատրոնի բալետի արտիստների հիմնական կազմում է պարում։ Կանա, ճիշտն ասած, ես անակնկալի եկա, երբ իմացա, որ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային թատրոնում ճապոնուհի է աշխատում։ Երկար էր ճանապարհը Ճապոնիայից մինչև մեր թատրոն։ Այո, ճանապարհը երկար էր։ Ամբողջ 20 տարի ինձ պետք եկավ Ճապոնիայից այստեղ հասնելու համար։ Իսկ ում հետ եք եկել։ Այստեղ եմ եկել ընկերոջս Նիկիտայի հետ։ Նրա հետ ծանոթացել եմ Մոսկվայում, երբ աշխատում էինք թատրոնում։ Նա ևս պարող է։ Այո, նա ևս բալետի արտիստ է։ Это было обоюдное решение։ Տեղափոխվելն իհարկե համատեղ որոշում էր։ Երկուսով երկար մտածում էինք առհասարակ տեղափոխվելու անհրաժեշտության մասին։ Իհարկե դժվար որոշում էր, բայց ինչ վերաբերում է Հայաստանին, հոգեպես շատ մոտ է մեզ այս երկիրը։ Նույնիսկ չեմ կարող ասել, թե ավելի շատ ում որոշումն է։ Համատեղ թերևս։ Ճապոնիայում բալետ շատ են սիրում, բայց ակադեմիաներ և մասնագիտական դպրոցներ չկան, միայն ստուդիաներ կան։ Շատ ճապոնացիներ դրսում են սովորում պրոֆեսիոնալ բալետ, հետո հետ են գալիս և դասավանդում են Ճապոնիայում։ Կանա Սեմբա 5 տարեկան էր, երբ նրա հայրիկին առաջարկեցին Մոսկվա գործուղել ճապոնական ընկերության մոսկովյան մասնաճյուղում աշխատելու համար։ 5-ամյա աղջնակի համար այս տեղափոխությունը ճակատագրական եղավ։ Տարիներ անց ընտանիքը հայրենիք վերադարձավ, իսկ նա մնաց, պատճառը բալետն էր։ Կանա Սեմբան 11 տարեկանում արդեն գիտեր, որ բալետի արտիստ պիտի դառնա։ До 5 лет я жила в Японии, но вот так сложилось, что Մինչև 5 տարեկանը ես Ճապոնիայում եմ ապրել, բայց այնպես ստացվեց, որ հայրիկիս աշխատանքի պատճառով ամբողջ ընտանիքը պետք է Մոսկվա տեղափոխվեր։ Այդ ժամանակ ես դեռ բալետով չէի զբաղվում։ Երբ Մոսկվայում էինք արդեն, մայրս նկատեց, որ ամեն անգամ երաժշտություն լսելիս, տանը անգամ խանութում կամ այլ տեղում ես սկսում եմ պարել, եւ մայրս որոշեց որևէ պարի խմբակ ինձ տանել։ Այդտեղից էլ սկսվեց ամեն ինչ։ Հասկացա, որ պարել շատ եմ սիրում։ Հետո Մոսկվայում դպրոց գնացի, ճապոնական դպրոց, իսկ իմ պարի ստուդիայում փոխվեց պարի ուսուցիչը։ Եկավ ճապոնուհի պարուսույց, որը պրոֆեսիոնալ բալետի արտիստ էր Մոսկվայում։ Նա սկսեց դասավանդել ինձ բալետ եւ հենց այդ ժամանակ էլ ծանոթացա պրոֆեսիոնալ բալետին։ Սիրահարվեցի այդ արվեստին եւ սկսեցի խորանալ այդ գործի մեջ։ Որոշ ժամանակ հետո հայրիկիս աշխատանքով պայմանավորված պիտի վերադառնայինք Ճապոնիա, բայց արդեն այդ ժամանակ ես հստակ նպատակ էի դրել, որ բալետով պիտի զբաղվեմ։ Հստակ գիտակցում էի, որ չեմ կարող թողնել բալետն ու հետ գնալ Ճապոնիա։ Ես այդ ժամանակ 11 տարեկան էի։ Իմ բալետի ուսուցիչն ասաց, որ եթե պատրաստ եմ ծնողներիցս հեռու ապրել, կարող եմ ընդունվել Մոսկվայի խորեոգրաֆիայի ակադեմիա։ Այնտեղ նաև գիշերօթիկ դպրոց կա, որտեղ երեխաները կարող են եւ ապրել, եւ սովորել։ Այնտեղ օր ու գիշեր բալետով են զբաղվում։ Այն է, ինչ դու ուզում ես, ասաց ուսուցիչս։ Ես ասացի. այո, դա հենց այն է, ինչ ես ուզում եմ։ Ոչ մի վայրկյան չեմ զղջացել այդ ժամանակ կայացրած որոշման համար։ Այդ ճիշտ որոշումն էր, որ ինձ այսօր այստեղ է բերել։ Մոսկվայում բալետի դպրոցն ավարտելուց հետո 2020 թվականից Վյաչեսլավ Գորդեևի ռուսական բալետի թատրոնում է աշխատել։ 2024 թվականին տեղափոխվեց Երևան եւ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան ազգային օպերային թատրոնում գործի ընդունվեց։ в Армению первый раз я прилетела с молодым человеком. Հայաստան առաջին անգամ այցելեցի ընկերոջս Նիկիտայի հետ։ Պարզապես արձակուրդն անցկացնելու համար էինք եկել, 1.5 շաբաթով։ Օպերայի եւ բալետի այս հրաշալի թատրոնի շենքն անմիջապես նկատվեց, բայց նույնիսկ ներկայացում չհասցրեցինք դիտել այս թատրոնում, քանի որ այդ ժամանակ դեռ խոսք էլ չկար տեղափոխվելու մասին։
Но и нам, Армении, как-то с первого взгляда... Հենց առաջին հայացքից ինձ դուր եկավ տեղը, թեև կարճ ժամանակով էինք, բայց միանգամից այս թատրոնի շենքն աչքի ընկավ գուցե իր մեծության պատճառով։ Միանգամից զգացվում էր, որ այն պետական թատրոն է, եւ այդ ուժը, հզորությունը միանգամից զգացինք, բայց այդ ժամանակ պարզապես կողքով քայլում էինք եւ վայելում էինք Երևանը։ Մարդկանց, խոհանոցը, օդը, բնությունը, ամեն ինչն էր մեզ դուր գալիս եւ այնպես ստացվեց, որ մենք աստիճանաբար սկսեցինք մտածել տեղափոխվելու եւ աշխատավայրը փոխելու մասին։ Հենց այդ ժամանակ սկսեցինք մտածել այս թատրոնի մասին եւ հիշեցինք մի մարդու մասին, որի հետ այստեղ էինք ծանոթացել։ Նա մեզ ասել էր, որ եթե որոշենք այստեղ աշխատել, մեզ կօգնի կապվել թատրոնի ղեկավարության հետ։ Եվ այդպես էլ եղավ։ Այդ մարդու միջոցով մենք կապվեցինք թատրոնի ղեկավարության հետ, ուղարկեցինք մեր կենսագրությունները, լուսանկարներ, տեսագրություններ եւ մեզ պատասխանեցին. կարող եք գալ։ Просто взяли, решили, что... Մենք ուղղակի շատ արագ որոշեցինք, որ սա այն է, ինչ մեզ պետք է եւ միանգամից եկանք, քանի որ շատ բաներ այստեղ մեզ դուր եկել։ Եվ քաղաքներ մեզ շատ հոգեհարազատ, եւ թատրոնի երգացանկը։ Այն մեզ համար նոր էր, հետաքրքիր։ Մենք ուզում էինք փորձել ներգրավվել թատրոնի կյանքին։ Խաչատրյան, Գայանե, ես արդեն այնքան տպավորված էի այս բալետով, որ ինքս էի ուզում ապրել։ Իհարկե նաև վախենալու էր։ Գիտեք, Գայանեում ապրելը շատ դժվար է։ Արդեն մի քանի անգամ ենք կատարել այն։ Ես պաշտում եմ այդ գործը, բայց միևնույն է բարդ է։ Мы взяли 3 дня выходных. 3 օր արձակուրդ վերցրեցինք եւ եկանք Հայաստան։ 2 օր պարապեցինք այստեղ, ղեկավարությունն էլ քննեց մեզ եւ միանգամից հավանություն տվեց։ Բալետը միջազգային լեզու է, այսինքն մենք բոլորս հիմնականում մի քանի դպրոցների բաժանվում բալետային դպրոց հասկացողությունը, դե հայտնի է, որ մենք Վագանովյան դպրոցն ենք սովորում եւ Ռուսաստանի մի մեծ մասն էլ այդ թվում, այսինքն կարելի ասել նույնիսկ ամբողջ։ Ու հետեւաբար հրավիրյալ արտիստներ կամ օտարերկրացի արտիստներ, որոնք որ գալիս են, մենք բոլորս նույն բանն ենք անում։ Այստեղ այնպես չի, որ ռուսական պարն է իր պարում, կամ մենք մեր հայկական քոչարին ենք ներկայացնում, կամ որևէ մի ազգ իր ազգային է ներկայացնում։ Մրցակցությունը նույն հարթության մեջ է։ Բայց մեր օտարերկրացի արտիստների, մեր ընկերների, գոլեգաների թատրոն գալով կարող եմ ասել, որ դե նոր շունչ է, նոր գույն է, նոր հետաքրքրություններ է, մի քիչ այլ համեմունքներ է, ինչքան էլ որ հիմնական բազան նույնն է։ Միևնույնն է, դա արդեն ինչ-որ մի ստիմուլ է, դա արդեն ինչ-որ մի մոտիվացիա շփվելու ու շփվելու հետ մեկտեղել նաև մասնագիտական աշխատանքի մեջ նոր ինչ-որ հմտություններ ձեռք բերելու, մեկը մեկին ինչ-որ մրցակցության շնորհիվ ինչ-որ մի բան ապացուցելու, առողջ մթնոլորտի մասին է խոսքը գնում։ Բարեբախտաբար հանգիստ կարող եմ ասել, որ մեր թատրոնում փառք Աստծո շատ առողջ աշխատանքային մթնոլորտ է տիրում։ Հետևաբար այստեղ առողջ հենց մրցակցությունն էլ տիրում է։ Իսկ հեշտ է աշխատել հայերի հետ հայկական թատրոնում։ Да. Երբ դեռ նոր էի եկել, մտածում էի դժվար կլինի ընդհանուր լեզու գտնել, բայց սխալվում էի։ Հիմա բոլորի հետ հրաշալի ընկերություն եմ անում։ Շատ հեշտ է աշխատել հայերի հետ։ Նրանք ինձ շատ են օգնում։ Անկամ ամենատարական հարցերում, ուր գնալ, որտեղից ինչ գնել, անկամ այդ տեսակ պարզ հարցերում շատ եմ գնահատում, որ ուզում են օգնել մեզ։ Կանա յուրահատուկ արտիստ է։ Նախ որպես մարդ, որակական այդպես կարող եմ ասել, շատ դրական անձնավորություն, շատ պունկտուալ անձնավորություն, ճշգրիտ անձնավորություն, որը կարծում նաև բնորոշում է իր երկիրը, իր ազգը, հենց կարծում շատերին է հայտնի, որ Ճապոնիայում այդ ճշգրտությունը, հարգանքը, փոխհարաբերությունը կանոնակարգված այսպես շատ հստակ մի հատ մեխանիզմ է։ Եվ եթե կանային ասվում է ինչ-որ մի առաջադրանք է դրվում, մենք հստակ գիտենք բոլորը փորձավարներից սկսած, ինձնով վերջացրած, թատրոնի մնացած մեր աշխատակիցներով, որ դա հստակ ժամանակահատվածում, այդ շրջանում կանան իր խնդիրը անգիր սովորած հաստատ գալու է, շատ պատրաստ գալու է դալեջ։ Յուրահատուկ արտիստ ամեն դեպքում, իր կատարողականով, իր ունեցած հնարավորություններով,
Վերջին շրջանում ավելի բարդ կերպարներ ենք նրան վստահում ու ասեմ, որ շատ լավ կարողանում է այդ խնդիրները, որոնք որ դրվում է արտիստի դիմաց, բալետի արտիստի դիմաց, գերազանց կարողանում է կատարել։ Մենք նույն ձևով ռուսական դպրոցի ներկայացուցիչ ենք այստեղ, ուղղակի ոչ Մոսկվայի, այլ Պետերբուրգի։ Ինձ ավելի շատ հետաքրքիր է այնտեղի մեթոդիկան, եւ դրա շուրջ շատ ենք խոսում, երբեմն բանավիճում ենք, ունենում ենք նաեւ հրավիրալ արտիստներ, ովքեր նույնպես լինում են տարբեր թատրոններից, վերջերս հաճախ գալիս են Ղազախստանից, Վրաստանի թատրոնից են գալիս, այդ դեպքերում ավելի բուրըն է ստացվում մեր բանավեճը։ Հիմնականում խոսում ենք բալետից, բայց իհարկե բալետից երբ որ սկսում է խոսակցությունը, արդեն անցնում ենք մնացած այլ թեմաներին, որոնք վերաբերում են ավելի շատ կյանքին, քան մասնագիտությանը։ Իրենք միանգամից են նկատվում իրենց արտաքինով։ Ունեմ ընկերներ, ովքեր գալիս են ներկայացումը նայելու եւ ներկայացումից հետո ասում են ինձ. «Վայ, թատրոնում ինչ որ ճապոնացի մարդ ունեք, ճապոնացի աղջիկ ունեք»։ Ասեմ, հա, բայց ո՞նց է ստացվել, որ տենց Ճապոնիայից եք։ Ասեմ, դե տենց է ստացվել, մարդիկ ուզում են այստեղ աշխատեն։ Իրականում իրենք առանձնանում են ու կանան ավելի շատ իր արտաքնով, իր յուրահատուկ խարիզմայով, ճապոնացիներին բնորոշ։ Նիկիտան իր ամաչկոտությամբ է միանշանակ առանձնանում ամբողջ թատրոնի խմբում։ Ռուսաստանից մենք ունենք եւս սպարուհիներ, պարող, որ եկել են, արդեն քանի տարի այստեղ աշխատում են, բայց ճապոնուհի առաջին անգամ է, որ մեզ մոտ կա։ Այո, նույնիսկ արդեն մտերիմ ընկերուհիներ ունեմ։ Փորձերի ժամանակ մենք իրար կողք ենք կանգնում։ Միշտ ինչ-որ բան ենք քննարկում, զրուցում, հումոր անում, աշխատանքային անգամ անձնական թեմաների շուրջ։ Այնքան արագ ինտեգրվեց մեր մեջ, որ մենք չենք հիմա նկատում, որ նա օտարերկրացի է, կամ նա շատ արագ հասկացավ մեր հումորները, շատ արագ հասկացավ մեր շփման ձևը ու անգամ ես վերջերս փորձում է հայերեն սովորի, ինչ որ բառեր հարցնում, ասա ինչա նշանակում, նա ինչա նշանակում, ու շատ ակտիվ է, շատ շփվող ինքը այսպես, բայց այդպես որ ասեմ առանձնանա ինչ-որ իր երկրին բնորոշ առանձնահատկություններով չեմ նկատել։ Առաջին անգամ երբ ներս մտա ու հարցրեց կարող եմ այստեղ կանգնել, մենք միասին ենք մի զուգափայտի մոտ կանգնում, ասեցի այո, եւ այդ օրվանից սկսեց մեր շփումը։ Քիչ եւ այսօր վերածվել է մեծ ընկերության։ Մեր այդ մտերմիկ մի այսպիսի խումբ ունենք աղջիկների, որ անգամ դասի ընթացքում փորձերին մի հայացքով այսպես կարող ենք նայել իրար եւ ինչ-որ կատակային, ինչ-որ մի բան միանգամից հասկանանք թե ինչ է լինում ու հումորի դա վերածվի, սկսենք ծիծաղալ։ Իսկ վերջերս Կանան եւ մեր մյուս աղջիկը Նելին միասին են կանգնած ստողափայտի մոտ, որտեղ մենք պարապում ենք, իմ կողքը։ Ու անընդհատ իրենք դասին անընդհատ շփվում են, շատ sense ակտիվ անցնում էր դասեր։ Ու մի օր Նելին բացակայեց դասական բարից ու հիմա լռությունը տեսնամ Կանան այսպես տխուր ու միանգամին որ բան ասած ասում Կանան ասում ի՞նչ է եղել ասում ոչ մի բան ասում փաստորեն ասում Նելի բացակայությունը այդ տեսակ ազդում է արդեն քո վրա հա ու մենք հասկացանք որ նրանց երկուս արդեն այնքան են մտերմացել որ մեկի կամ մյուսի բացակայությունը միանգամից լռություն է դահլիճում այսինքն ոչ մեկ էլ չի խոսում ու միանգամից sense passive վիճակ եղավ իսկ երբ նրանք կան միշտ այսպես ակտիվ էներգիայով լի է անցնում մեր դասը օրը արդեն դրսում ենք հանդիպում սրճարան ենք միասին гնում իրար տուն ենք այցելում Հայաստանում շատ են սուրճ խմում այդ սովորույթը դուք էլ ունեք արդեն До переезда сюда я пила не так. Մինչև այստեղ տեղափոխվելը ես այդքան սուրճ չէի խմում, կամ եթե խմում էի, ինչ որ քաղցրավենիքով կամ կաթով էի խմում։ Հիմա միայն սև դառը սուրճ, եւ դա ինձ դուր է գալիս։ Կանա, գիտես, արդեն 10 տարի է Հայաստանի ազգային ժողովի բակում հանամին է նշվում եւ այսօր առաջարկում եմ միասին գնանք տոնին։ Մեծ սիրով գնացինք։
Այսօր Երևանում ազգային ժողովի բակում մի շատ կարևոր, հատկապես ճապոնացիների համար կարևոր տոն է անցկացվում։ Երևանում արդեն 10 տարի է Հանամին է նշվում, այն ճապոնացիների գլխավոր տոներից է։ Արդեն 10 տարի գարնանն այստեղ հայերն ու ճապոնացիները հավաքվում են Հանամի տոնը նշելու։ Ծագող արևի երկիրը խորհրդանշող սակուրաները խորհրդարանի այգում տնկվել են ի նշան հայ եւ ճապոնացի ժողովուրդների բարեկամության։ Այս միջոցառումն առանձնահատուկ նշանակություն ունի, քանի որ Ճապոնիայից բերված սակուրանները տնկվել են Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Պարոն փոխդեսպան, արդեն 10 տարի է, ինչ սակուրաները կան ազգային ժողովի պուրակում եւ 10 տարի է նշվում է Հանամի տոնը։ Ինչի մասին է սա վկայում։ Իմ դստեր անունը Սակուրայ է։ Երբ նա ինձ հարցնում էր, թե ինչու եմ նրան այդպես կոչել, ես նրան ասում էի, որ դա շատ գեղեցիկ ծաղիկ է, բայց ծաղկելու շրջանը շատ կարճ է։ Այն ծաղկում է տարվա մեջ մի անգամ եւ ընդամենը մի շաբաթ է տևում ծաղկունքը։ Ես շատ գնահատում եմ հայերի այս նախաձեռնությունը, որ սակուրաներ են փորձել աճեցնել, քանի որ դա հեշտ բան չի։ Շատ եմ գնահատում, որ Հայաստանի ազգային ժողովի բակում այսքան լավ են պահպանվում այս սակուրաները։ Յուրաքանչյուր տարի մենք գալիս ենք ու վայելում սակուրաների ծաղկունքը։ Սա շատ լավ գաղափար է, որը դարձել է մեր երկու ազգերի, ճապոնացիների եւ հայերի բարեկամության խորհրդանիշը։ Հայերն ու ճապոնացիները բավական շատ նմանություններ ունեն։ Մենք ունենք բազմամյա պատմություն, փոքր երկիր, մարդիկ շատ բարի են միմյանց նկատմամբ։ Երբ ես նոր էի եկել Հայաստան, մեր նմանություններն ինձ իսկապես զարմացրին։ Դա նաև փոխադարձ հարաբերությունների լավ հիմք է ստեղծում։ Ես իսկապես վայելում եմ իմ կյանքը Հայաստանում։ Աննա սակուրաների ճեմուղու ստեղծման գործում դուք եւս մեծ ներդրում եք ունեցել եւ արդեն 10 տարի է հայերը եւ ճապոնացիները այստեղ նշում են Հանամին։ Ինչպես է այն նշվում Հայաստանում։ Հանամին Հայաստանում եւ կոնկրետ ազգային ժողովի բակում այս տարի նշում ենք 10-րդ անգամ։ Այս տարի հոբելյանական Հանամի էր եւ ես շատ ուրախ եմ, որ այս մշակութային միջոցառումը ավանդական է դարձել, բոլորը սրտատրոպ սպասում են հերթական սակուրաների ծաղկմանը, որպեսզի նշենք Հանամին։ Հանամին ազգային ժողովի այգում առանձնանում է նրանով, որ այն մի փոքր տարբերվում է ավանդական Հանամի նշելու տոնից, մի փոքր ավելի պաշտոնական է, որովհետև այստեղ են այցելում ժամանակի դեսպանները Ճապոնիայի եւ Հայաստան-Ճապոնիա բարեկամական խմբի անդամները եւս, եւ մենք ամփոփում ենք հայ-ճապոնական գիտամշակութային տարին։ Անպայման ներկայացվում են ինչ նոր գիտական, մշակույթի ոլորտում ձեռքբերումներ են արվել ընթացիկ մեկ տարվա ընթացքում։ Այսինքն մեր տարին մենք ամփոփում ենք Հանամիից Հանամի։ Եվ այս տարի նաև կարևորվում էր նրանով, որ Արոմենիա Նիպոն հայ-ճապոնական գիտամշակութային միության 5-ամյակը Հանամի տոնով նշեցինք եւ փորձեցինք արժեվորել մեր երկրների եւ ժողովուրդների միջև ստեղծված հարաբերությունները։ Յուրաքանչյուր տարի Ճապոնիայում բազմաթիվ մարդիկ հավաքվում են այգիներում, զբոսայգիներում ու արահետներում ծաղկած սակուրաների հրաշալի տեսարանով հիանալու համար։ Այդ սովորույթը ստացել է Հանամի անվանումը, որը բառացիորեն նշանակում է ծաղիկների դիտում։ Ճապոնացիները Հանամիի տոնին պարտադիր երազանք են պահում ու հավատում, որ այն անպայման կկատարվի մոտ ապագայում։ Հայաստանում շատ են ճապոնական ռեստորանները եւ եթե սուշի սիրում եք, հաստատ մեծ ընտրություն կգտնեք, քանի որ մենք հայերս էլ ենք շատ սիրում սուշի ուտել, առաջարկում եմ միասին այսօր սուշի փորձենք, լավ։ Գնանք։ Կանախնդրում եմ ասեք, թե ինչպես է ճիշտ համադրել սուշիի համերը, ինչպես է ընդունված Ճապոնիայում։ Ինչպես ամենուր, մենք սուշին ուտում ենք սոյայի սոուսով եւ վասաբիով, բայց մենք միայն մի փոքր մասն ենք թաթախում սոյայի սոուսի մեջ,
Այն կարող է լինել եւ վասաբիով, եւ առանց որևէ բանի։ Շատ հայտնի շեֆ խոհարար ինձ ասում էր, որ հիմնականում Ճապոնիայում վասաբին սոյայի սոուսի մեջ չեն ավելացնում, այլ հենց սուշիի վրա են ավելացնում նոր ուտում։ Այդպես է թե ոչ։ Это тоже правильный вариант. Դա էլ է ճիշտ տարբերակ։ Մեզ մոտ կան սուշի ռոլեր, դա մի տեսակն է։ Մի այլ տեսակ էլ կա, որում մի քիչ բրինձ է, վրան ձուկ, եւ այս դեպքում միայն ձուկն է պետք թաթախել սոյայի մեջ։ Դա է ուտելու ճիշտ տարբերակը։ Իսկ Հայաստանում հաճախ եք ուտում ճապոնական ուտեստներ։ Дома очень часто что-то готовим. Հաճախ տանն ենք ճապոնական ուտեստներ պատրաստում, քանի որ ճապոնական խոհանոցի տարբեր բաղադրիչներ ենք բերել եւ հնարավորություն ունենք պատրաստելու։ Իսկ ինչ կասեք հայկական խոհանոցի մասին, ձեզ դուր գալիս է։ Ну да, конечно, очень нравится. Այո, շատ է դուր գալիս։ Գրեթե ամեն օր ենք հայկական ուտեստ ուտում, կան տեղեր, որոնց մշտական այցելուն ենք արդեն։ Постоянные клиенты уже. Толма. Ну, кстати, тоже давно. Այո, տոլմա վաղուց չենք կերել։ Севанская гата это Սևանի գաթան ուղակի սեր է։ Но балетным опасно. Հենց դրա մասին էի մտածում։ Բայց բալետի պարողների համար դա վտանգավոր է։ Կարող է ստարվել եւ շատ գիրանալ։ Իսկ հարմարվել եք Հայաստանին, ձեզ այստեղ դուր է գալիս։ Да, конечно. Մենք արդեն 7-8 ամիս է, որ այստեղ ենք եւ արդեն հարմարվել ենք։ Ամենուր խմելու ջուր կա։ Для начала мы перед едой обязательно должны... Մենք ուտելուց առաջ պարտադիր ասում ենք իտադակի մաս, որը նշանակում է բարի ախորժակ։ Այդ կերպ շնորհակալություն ենք ասում այն մարդուն, հենց այսպես կարելի է ձեռքերը պարզել եւ ասել իտադակի մաս։ И сказать итадакимас. Итадакимас. Այո, սա մեր մշակույթն է։ Նման է Ճապոնիայի սուշիին։ Не похоже. Совсем не похоже. Իրականում նման չէ, բայց շատ համեղ է։ Ինչով է տարբեր։ Տարբերությունն այն է, որ ճապոնական սուշին պանրով կամ ավոկադոյով չի պատրաստվում։ Թերևս դա ամենամեծ տարբերությունն է, բայց այս հայտնագործությունն էլ յուրօրինակ է եւ շատ հագեցնող։ Իսկ սուշին Ճապոնիայում ամենատարածված ուտելիքն է։ Я думаю, что да. Ինձ թվում է այո։ Մենք այն ամեն օր չենք ուտում, ավելի շատ տոնական օրերի ուտելիք է։ Մենք շատ ենք ձուկ ուտում։ Ամեն օր սեղանին պետք է բրինձ լինի, բայց ոչ սուշիի տեսքով, որն ավելի շատ տոն օրերին ենք ուտում։ Իսկ դուք կարողանում եք սուշի պատրաստել, տանը պատրաստում եք։ К сожалению, нет. Ցավոք սրտի ոչ։ Իհարկե ես տեսել եմ ինչպես է մայրիկս պատրաստել։ Պատրաստելու ձևը գիտեմ, բայց պետք են բոլոր բաղադրիչները, լավ թարմ ձուկ եւ իհարկե պատրաստման հմտություն։ Բալետային արվեստի գլուխգործոցներից մեկին եմ հրավիրված։ Կարապիլիչն եմ վայելելու, որտեղ նաև ճապոնուհի Կանա Սեմբան է ապրում։ Այստեղ ես կորդե բալետից եմ սկսել։ Թեպետ բավականին արագ ինձ սկսեցին նաև սոլո դերեր վստահել։ Հեշտ չէր իհարկե, բայց ես միշտ մեծ պատասխանատվությամբ էի դրանց վերաբերվում։ Ամբողջ կարողությունս էի ներդնում, քանի որ ոչ մեկին չէի ուզում հուսախաբ անել։ Երբ ինձ տալիս են հնարավորություն եւ դերեր, ես ավելի եմ ոգևորվում։ Հոգեպես այնքան ներդաշնակ եմ զգում ինձ այստեղ։ Իհարկե, կյանքից մի հատված ուզում եմ այստեղ անցկացնել, եւ ինձնից էլ ուզում եմ մի մասնիկ թողնել այստեղ։ Ուզում եմ ավելի շատ հրաշալի մարդկանց հետ ծանոթանալ, որ հետագայում կարողանամ հայկական մշակույթը փոխանցել ճապոնացիներին, որpիսի նրանք ավելի շատ իմանան Հայաստանի եւ հայերի մասին, իմանան, որ այսպիսի հրաշալի երկիր կա, որտեղ այս տեսակ հրաշալի մարդիկ են ապրում, քանի որ իրականում շատ բան կա սովորելու Հայաստանից։ Աշխատելով Հայաստանում օտարազգի արվեստագետները նաև նոր գույն ու որակ են բերում մեր արվեստ։ Կանա Սեմբան